Իրենք դրածոներ են, սկսած այն մարդուց, որին անվանում են հաջորդ վարչապետ։ Այս կարգի խայտառակ քաղաքական ուժ Հայաստանում չի եղել 91 թվի սեպտեմբերի 21-ից հետո։ Որևէ ուժ այսքան խայտառակ ձևով իրեն չի պահել, այսքան հակահայկական իրեն չի պահել։ Սա մեր ազգի ու երկրի խայտառակությունն ու ամոթն է, որից մենք հունիսի 7-ին պետք է ազատվենք։ Ստախոսություն, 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 սկսած նրանից, որ ասում են, այս մեր վարչապետի թեկնածուն է, երբ որ գիտեն, որ դա իրենց վարչապետի թեկնածուն չի, սկսած այն, որ ասում են Հայաստանի սահմանները դատարկում է այս իշխանությունը, սկսած 300 000 թվից, որ անդադար կրկնում են, ընդ որում երկու մասով էլ, եւ իրենց աշխատատեղերի, եւ ադրբեջանցիների։